Գևորգ Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, համեցեք, ունեք մինչև 3 րոպե ժամանակ։ Շնորհակալություն։ Արդեն զարմանալի չէ, որ մեր ներկայացրած նախագծերը բացասական եզրակացությամբ կառավարությունից գալիս են ազգային ժողով, առանց որևէ լուրջ պատճառաբանված հիմնավորման, բայց զարմանալին այն է, որ ազգային ժողովը շարունակում է նախկին բարի ավանդույթները հետ չմնալ կառավարությունից, առնվազն կատարել կառավարության պահանջը։ Իսկ հիմա ավելի կոնկրետ ինչի մասին է խոսքը։ Մենք ներկայացրել ենք նախագիծ, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացում կատարվի, համաձայն որի պատգամավորի օրինական գործունեությանը խոչընդոտելու համար սահմանվի պատասխանատվություն տուգանքի ձևով, որը վարչական դատավարության օրենսգրքի համաձայն պատգամավորը իրավունք ունի դիմել վարչական դատարան և վարչական դատավարության կարգով տուգանքը բռնագանձելու։ Հայաստանի Հանրապետությունում գործում է օրենք 2016 թվականի պատգամավորի գործունեության երաշխիքների մասին, համաձայն որի պատգամավոր իրավունք ունի գրավոր հարցումներով դիմել պետական տեղական ինքնակառավարման մարմիներին, նրանց պաշտոնատար անձան, ստանալ պատասխաններ, հնարավորին սեղմ ժամկետում պահանջել և ստանալ ընդունելություն, տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարներից պահանջել և ամսվա մեջ առնվազն 1 անգամ կահավորված, ապահովված սենյակ ստանալ քաղաքացիների ընդունելության համար։ Այսօր եղել են դեպքեր, երբ պատգամավորը դիմում է և իր դիմումը անպատասխան է մնում, ամիսներ շարունակ, մինչդեռ երկշաբաթյա ժամկետը սահմանված։ Այսինքն, սա զարմանքահարություն, միթե պատգամավորները չեն մտածում իրենց դիազորությունները պատշաճ իրականացնելու, դրան ապահովելու համար։ Սա է խորհրդարանական պետության իմաստը։ Բա մենք ասում ենք խորհրդարանական վերահսկողություն ենք իրականացնում կառավարության նկատմամբ։ Եթե պատգամավորները դեմ են արտահայտվում իրենց լիազորությունների պատշաճ իրականացումը ապահովելու նախագծի օգտին, ինչի մասին է խոսքը, այսինքն այդ տպավորությունը, որ դարձյալ կառավարության դիրքորոշումները մեխանիկորեն դակում են ազգային ժողովի հանձնաժողովներում, որը շատ վատ է։ Եվ ընդհանրապես նախագծի իմաստ այն է, որ տեսեք, այդպիսի օրենք կա, օրինակ նոտարի գործունեությանը խոչընդոտել, մարդու իրավունքների պաշտպանի օրինական գործունեությանը խոչընդոտելու, արհեստակցական կազմակերպությունների, հիմա ինչն է խանգարում, որ պատգամավորների գործունեությանը խոչընդոտելու համար վարչական իրավախախտումների օրենսգրքում կատարվի համապատասխան լրացում։ Սա բխում է խորհրդարանական պետության և խորհրդարանական վերահսկողության սահմանադրական ինստիտուտից։ Եթե հարցեր կա։ Հարցեր չեն կարող լինել, պարոն Պետրոսյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։